15 mesmo hasta to skorin ara gatsi otso to shta potenas. Ասա էլի ասա շատ կարող որտեղ ասա որտեղ ասա էլի մյա դարձրա ոնց որ ոչ է քաղաքատին ասա թող արագացի շտա որ տեղափոխեն արեք դեպե արեք ասա արագացնեն Մի շարժ եք, բժիշկը պետի նայի ճիշտ է։ Ասեք գայավտոն Քաշեյան։ Ալենք գայավտոն Քաշեյան։ Ալենք քանգարում են։ Պատգարակը ուր է, թող մի անգամից։ Պատգարակը մի անգամից անում, հենա մեքենայի մեջ է, ուղղակի ձեր օգնությունն է պետք։ Եսի չի պարկում։ Չիշնում է։ Չիշնում է։ Ավիս, միատ բոտ է։ Հատեցեք ձեր մեկենալին, ճանապարը բարձը, հատեցեք դուր բերեք։ Սոմյա շինա դումինը։ Բանարը, համիատ սարավի չոտունը։ Մենք էլ դիրքով անում։ Գանի, միս։ Գանի, միս։ Գանի,
Լսում եմ 265. Որը կմոտենա դու տես ապավին ու դուրս եմ
Հողտան տղում, տվեք տղում, տղում, Արլեն, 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 մի քիչ առաջ թոկայինի, որ չխանգարի. Thank you.
արի գնալ։ Հակոբ ջան արի։ Հակոբ ջան ո՞նց է։ Դու լավ ես։ Սավես լավ է, ես ապո։ Հելվաստերից որտեղ հաշվում։ Հելվաստերից որտեղ հաշվում։ Որոշեք մի բան, որտեղ դեմիտա։